Ուրեմն քիչ առաջ մեզ տեղեկացրեցին ոստիկանության կողմից, որ դատախազության ինչ-որ ներկայացուցիչ պատրաստ է մեր ներկայացուցիչներին ընդունել ընդունարանում առանց լրատվական միջոցների, թույլ տվեք չծառեմ։ Ուրեմն ինչու եմ ասում դա, սա ձեր չի շփման որևէ ձևով, այս մարդիկ երես առ երես հանդիպելու դժվարություն ունեն, որևէ պաշտոնյա առաջին հերթին կոչում ունի և պատասխանատվություն իրեն, իր կյանքը ապահովող քաղաքացիների գումարներից ստացած, այսպես ասած հասույթով ապահովելով հանդերձը քաղաքացիներին պատասխան տալու։ Ես էլ բարոյականության մասին չեմ խոսում, խոսում եմ զուտ այն գործառնական բաժնի մասին, որը յուրաքանչյուր պաշտոնյայի պարտականությունն ու պատասխանատվությունն է, ընդունարանում հանդիպելու մեր ներկայացուցիչներին։ Շատ շնորհակալություն, որ ընդունարանում հանդիպելու եք մեր ներկայացուցիչներին, այսպես թե այդպես ընդունարանում են գործերը անցնելու, այնպես որ ձեր կարիք այնտեղ չկա։ Այսօրվա ընդունարանը ես հրապարակն է և ընդունողն էլ մենք ենք, հետևաբար վերստիկ էր կնում եմ, եթե դուք պաշտոնյային, ծառայողի զգացումը, պարտականության գիտակցությունը ունեք, ուրեմն վարի չեք և պատասխան տվեք այն հարցերին, որոնք այստեղ արձացվել և ներկայացվել։ Երկրորդը, այս գործերը ուղղակի ուղղված են Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազին, հասցեատել ինքն է և առաջին հերթին իրեն են ուղված և բնականաբար վերջում նաև դրա մեկնաբանությունը կտրվի և մենք սպասում ենք իրեն գալու, ներկայացնելու, խոսելու, ինչ է կատարվել անցյալ տարի հոկտեմբերի 30-ից հետո, և եթե նորից եմ կրկնում, այդ գործը կարճվել են մեզ ներկայացնում, թե ինչ ինքերովը կարճվել, և եթե շարունակում է, ինչ կարգավիճակում է գտնվում։ Վերստին կրկնում եմ, Նիկոլ Փաշինյան, Հայաստանի Հանրապետության վարչապետի աթոռը զբաղեցնողը, հանցագործության հանցակիցը, որովհետև իր իսկ խոսքերով, հակադրման խոսքերով, ինքը մասնակիցը եղել Արցախի Հանրապետության մեր քույրերի և եղբայրների էթնիկ զտման կամ իր տարերով ցեղասպանությանը, մասնակից, հանցակից։ Դրա գնահատականը տվել է նաև իր արտգործ նախարարը Արարատ Միրզոյանը Մաքուն, որի ժխտումը կամ երգումը կատարվել է թշնամի պետության հանցագործ ղեկավարի ներկայացուցիչի կողմից, հղում կատարելով Նիկոլ Փաշինյանի խոսքերը։ Այդ զավեշն է տեղի ունեցել։ Հիմա ես ուզում եմ այստեղ հրավիրել Հայաստան խմբակցության անդամ, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր